Ήχνε πτύνη αγαρά ακριβού, τι όμως. Μη διτσάτη δε χάντε χάν, κάτσι έρδιρο με τσίνη δεν μου γύρω χόλμε. Ավիցի եք, մեմ գոնի սաչմելի ռամե արունդայի գոս, ազրզ է առավար։ Նախեր ալամազի խիա։ Ամոդ ու եխլամի ունդա գաչույնոշ է, իծի իրա ունդա գաչույնով, կակտուս է բիրոգ, կակտուս է բիարա։ Ոտախշի գուակ մծենար է ռաղացա, պտխել պոտրիանի պիկուսի կույա, թոգագի գոնիա, եկ պիկուսի արիս մրավածլիանի խէ, այի ավտը նախավ շերմակ խետաց կադավիրը։ Ես արի համատի բաղ, ես արի համատի պատարած զոպարգեղծ, Կի, մարդալի խար։ Ակիցի իմ դենի կարգի ադգիլ է բիա, այս իսետի կարգի ադգիլի ռոտքոտ արարի։ Այ ես արիս իմ էս պիկուսի, այն ախերամ խելա։ Իսրա չամոգի դեպուլեմ է խետա։ Վիճի է, վիճի։ Մի դիա խլդությանց։ Հորձ մետ է բիա։ Մեմա կիկիտամ խրիդան գադաղ եմ դում։ Կավիտուս է բիկիտան մեմ գոնի, ակետան ծամուդի։ Ես շենուս ոտի կոսարը գավս ես բիչի։ Դա ինախ է, դա ինախ է։ Հո ռաղացի չէ։ Հո ռաղացի, ռաղացի, մոդի եք։ Միդի գադավիղ է պիտուս միդի։ Այ գնավ ջտեպ է խոլ մեմ է։ Դիա, չամը ջեքի կայի չէ մի ադգիլի, սուրատիրով մակ գադաղ է բուլի, այ էք։ Ման դավ ջտեպ է խոլ մեմ է, այվան։ Չէ ուղտեպի ման, մաղլադի։ Իստորի ուլի խիա գենացվալի, թավիս պեսը բիանաց։ Հա, հող, ադե եխլ, ադե։ Որի տխաս, ամի տխա, մի կիկին է բեն։ Ավոք էտ գավիմ, լիս խոշի վիտուց է բիչ։ Իսա, պիպ, իսա արի աղաց, բևրի արիքն է բա։ Հոդի եխլա։ Հող, ծամող, դավրունդ էտ։ Մոմ իսմին էր այունդագիտ հագամորդ է եղ բայ է գոպա։